հարգելի նախագահ, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես շատ եմ ցանկանում խոսել խաղաղության օրակարգի մասին եւ ասել, թե խաղաղության օրակարգը, եթե մենք ունենայինք թեկուզ 2000-2001 թվականին Հայաստանի Հանրապետությունում, այսօր ինչ կարգի տնտեսություն կունենայինք, ինչ կարգի բարեկեցություն, ինչ կարգի կրթություն, առողջապահություն եւ բանակ, առնվազն 4-5 անգամ կունենայինք համախառն ներքին արդյունքը ավելի մեծ, 2 անգամ աշխատավարձները միջին բարձր կլիներ եւ շատ խնդիրներ լուծված կլիներ, կունենայինք շատ զարգացած մրցունակ առողջապահություն, այնպիսի բանակ, որը կարող էր իրեն պաշտպանել։ Ամենակարևոր խնդիրը նա է, որ պետական քաղաքական գործիչը միշտ պետք է այդ առաքելությունը պետք է ունենա, որ ճշմարտություն ասի իր հասարակությանը, իր ժողովրդին, այդ համարձակությունը պետք է ունենա ասելու, որ սա է մեր միակ ճանապարհը։ Ես պատահական չեմ ասում, որ եթե 2000 թվականին, բայց դուք ինքներդ լավ գիտեք հայտնի 1997 թվականի ազգային անվտանգության խորհրդի նիստի արդյունքները, որից հետո Հայաստանի Հանրապետությունը շեղվեց և գնաց այլ ճանապարհով, դա ո՞ր ճանապարհն էր, հասարակությանը շեղել, խեղաթյուրել, ազգային տարբեր բառեր օգտագործել, դրոշակներ վառել, չգիտեմ ինչ կարգի կենացներ խմել, բայց դրանով ոչ բանակ կարողացան կառուցել, ոչ առողջապահությունը զարգացնել, այսօր Հայաստանի Հանրապետությունում այդ տարիների մսխած գումարների պատճառով կրթական համակարգը շատ ցածր մակարդակում է գտնվում։ Եվ այս ամեն ինչը եղել է մեր աշկի առաջ, ունեցել ենք 18 թվականի Թավշյա հեղափոխությունը, դա շատ կարճ ժամանակահատված է, դրանից հետո ունեցել ենք COVID-ը, դրանից հետո ունեցել ենք պատերազմ, և այն զարգացումը, այն տնտեսական ոլորտների աճը, այն նոր ոլորտների ի հայտ գալը Հայաստանում, ասում է նրա մասին, որ մենք գնում ենք շատ ճիշտ ճանապարհով։ Երեկ Տիգրան Խաչատրյանը ներկայացրեց, որ մենք ունենք 63% համախառ ներքին արդյունքին նկատմամբ պարտք, դա և ներքին և արտաքին, բայց մի բան չասած, որ այդ դեբետը, որը որ 20 տարի տնտեսությանը քամել են, ոչ մի գումար չեն տվել, շրջանառու միջոց չեն ունեցել, չեն կարողացել զարգանալ, չեն կարողացել աշխատավարձ վճարել, չեն կարողացել արտահանում կատարել, դրանք լուծվեց շատ կարճ ժամանակահատվածում, սկզբնական շրջանում ինչ-որ X չափի կազմակերպությունների վճարվեց, հետո 6 ամիս ժամկետ դրվեց, հետո 3 ամիս, հետո այսօր արդեն 1 ամիս է, և դրանք թիրախային են, դա լավագույն գործիքներից է եղել վերջի 25 տարվա մեջ, ինչու բացատրեմ, որովհետև այդ գործիքով տրվել է այնպիսի կառույցների, որոնք որ գործող կառույցներ են, միգուցե սկզնական շրջանում վճարել են այնպիսի կառույցների, որոնց որ պետությունը պարտավորություն է ունեցել պետք է վճարեին, և դրա պատճառով, որը որ չի վճարվել, նրանք կամ սնենք են եղել, կամ դադարացված է եղել իրենց աշխատանքները, բայց արդեն այս 2-3 տարվա արդյունքում այն կառույցներն են ստանում, որոնք որ արտահանում են, որոնք որ աշխատում են, որոնք որ աշխատավարձ են վճարում, և այդ գործիքը իր առավելությունն ունի և իր աճը ցույց է տալիս։ Ես հիմա շատ կուզեմ անդրադառնալ մեր հարևաններին, երկրորդ հարցը դա էր, որ հարևանները, օրինակ մեր եղբայր վրացիները, մեր բարեկամ Իրանի Իսլամական Հանրապետությունը, մեր հարևան Ադրբեջանը և Թուրքիան, մենք պետք է ամեն ինչ անենք այն կոոպերացիան, այն առևտրաշրջանառությունը, որը որ ունենք եղբայր վրացական պետության հետ և բարեկամ Իրանի Իսլամական Հանրապետության հետ, դրանք պետք է ամեն օր, ամեն ժամ մեծացնենք, խոշորացնենք, ավելի նոր ծրագրեր անենք, այն հարևանները, որոնց հետ չենք ունեցել առևտրաշրջանառություն, որոնց հետ չենք ունեցել ոչ մի հարաբերություն, պետք է ամեն ինչ անենք, որպեսզի դա իրական դառնա, որովհետև երբ որ ես նայում եմ աշխարհում գտնվող պետությունները, որոնք որ իրենց հարևանների հետ ունեն բարեդրացական հարաբերություններ, ունեն առևտրաշրջանառություն,
Հարևանը հարևանի համախառը ներքին արդյունքի մեջ 5-ից մինչև 15% կազմում է, ունենում է առևտրի կամ վաճառքի կամ գնման հարաբերություն։ Դրանք այն զսպող գործիքներն են, որով երբ որ ուզում են կոնֆլիկտներ է առաջանում, այդ կոնֆլիկտները զսպում են, որովհետև իրենք հասկանում են, եթե այդ երկրի այդ կոնֆլիկտը ավելի խորանա, հնարավոր է իրենց տնտեսությունը մեծ վնասներ կրի։ Եվ դրա համար մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի կարողանանք մեր հարևանների հետ ունենանք այն հարաբերությունը, որով մենք ապագայում ապահովելու ենք մեր Հայաստանի Հանրապետության հասարակության բարեկեցությունը։ Մի այլ կարևոր հանգամանք նույնպես. Այս տարիների ընթացքում համայնքներում ընտրությունները արդար է։ Համայնքների քաղաքացիները, ժողովուրդը, գյուղացիները բոլորը հասկանում են, որ իրենք են իշխանությունը, և դա տվել է իր պտուղները։ Այսօր սոցիալ-տնտեսական խնդիրները ինքներս տեսնում ենք, տարբեր տեղեր կարդում ենք, թե այս կամ այն համայնքում ինչ կարգի ծրագրեր են իրականացվում։ Ուղղակի դրա համար նույնպես ժամանակ է պետք։ Բայց ես ուզում եմ ասել, որ առաջնայինը պետք է մենք համայնքների ղեկավարների աշխատանքը պետք է կապենք կրթության հետ։ Քանի երեխա չի գնում դպրոց, եթե մի համայնքում դպրոց չեն հաճախում շատ երեխաներ, այդ համայնքի ղեկավարը իրավունքի լավագույնը ճանաչի և պետք է դրա համար նրա հետ առանձին առանձնազրույց ունենան, որպեսզի այդ համայնքի, այդ գյուղի բոլոր երեխաները գնան դպրոց, և պետք է թիրախային բոլոր երեխաների հետ աշխատեն։ Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի խաղաղության օրակարգը իր տրամաբանական ավարտին հասնենք։ Որի համար ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել համարձակության համար պետական քաղաքական գործիչ Նիկոլ Փաշինյանին, որ երեկ իր ելույթում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ասաց այն ճշմարտությունը, որը որ մենք ունեցել ենք։ Եվ մի լրացում, լավ, 25 տարի վերցնենք, երկրորդ նախագահ Հայաստանի Հանրապետության, որը երկար ժամանակ եղել է Ղարաբաղի նախագահ, 10 տարի Հայաստանում ղեկավարել է։ Մի հարց է առաջանում, բա ինչու Ղարաբաղի խնդիրը չլուծեցիք։ Երրորդ նախագահ 10 տարի ղեկավարել է Հայաստանի Հանրապետությունը, հարց է առաջանում, դուք ինչի չլուծեցիք։ Լավ, դուք եղել եք պաշտպանության նախարար, ինչու չգրավեցիք ամբողջ տարածաշրջանը, այսօր հանգիստ մնային։ Սա անընդունելի է, և ես երբ որ նշեցի, որ պետք է համարձակություն ունենալ հասարակությանը ասել ճշմարտությունը, դառը ճշմարտությունը, դա նրա համար է, որ երբ որ դու ճշմարտությունը հասարակությանը ասում ես, այդ հասարակությունը հասարակություն է, դա բոլորից խելոք է, որտեղ դա բոլորն են, չի կարա անհատը նրանցից խելացի լինի, հասարակությունը գտնում է, հասարակությունը գիտակցում է և սկսում է պաշտպանել տվյալ իշխանությանը, տվյալ կառավարողներին։ Հասկանով ես իմ ելույթը ավարտեմ, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սուքյասյան, ելույթները ավարտվեցին, այժմ խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավարը Հայկ Կոնջորյան, համեցեք պարոն Կոնջորյան։ Մեծ արգով պարոն վարչապետ, ազգային ժողովի մեծ արգով նախագահ, հարգելի գործընկերներ,